1995 թվականի նոյեմբերի 7-ին ընդունվեց վարչատարածքային բաժանման մասին Հայաստանի Հանրապետության օրենքը։ Իրավական ակտի հոդվածներից մեկով հաստատվեցին Հայաստանի Հանրապետության համայնքները ու դրանց սահմանները։ Կապանի տարածքում ընդգրկվեցին մի շարք բնակավայրեր, որոնք նախկինում գյուղի կամ բանավարանի կարգավիճակ ունեին։ Դրանցից են օրինակ Վաչագանը, Կավարտը, Շղաշիկը, Բաղաբուրջը, Բարաբաթումը, Բեխը, որոնք չնայած ներկայումս ծայրամասային թաղամասերի կարգավիճակ ունեն, բայց շարունակում են պահպանել գյուղական կոլորիտն ու հնամյա ավանդույթները։ Այդ իսկ պատճառով մեր գյուղերը հաղորդաշարի առաջիկա եթերները նվիրված կլինեն այս բնակավայրերի կյանքին։ Թաղամասացած գյուղերի մասին պատմող առաջին հաղորդումը ներկայացնելու է Բեխը, քանի որ Սյունիքի պատմության ողջ ընթացքում գյուղի նշանակությունը մեծ է եղել։ Այս բնակավայրի հետ առնչություն ունեն մեր քաղաքի երկու պատմամշակութային գոհարները՝ Հալիձորի Բերդն ու Վահանավանքը։ Բեխը եղել է Սյունյաց հզորագույն մելիքական տոհմերից մեկի՝ Մելիք Փարսադանյանների աթոռանիստը։ Մելիք Փարսադանյաններին ժամանակին անդրադարձել է Երվանդ Լալայանը իր «Զանգեզուրի գավառ» գրքում, հիշատակելով, որ իր ժամանակների Ղափանի ոստիկանական շրջանում նախանցյալ դարում իշխել են երկու նշանավոր մելիքական տներ՝ մեկը Թորոս իշխանի, մյուսը Մելիք Փարսադանյանների, որոնք բնակվել են գլխավորապես Բեխ և Հալիձոր գյուղերում։ Որպեսզի հասկանանք Մելիք Փարսադանյանների դերը, բավական է ասել, որ այս տոհմից էր սերում զորավար Դավիթ Բեկը։ Այս տոհմի ճյուղավորումներից է Առաջաձորի Մելիք Ստեփանյանների տոհմը, որի ներկայացուցիչն էր Սմբատ Բեկը։ Մելիք Փարսադանյանները ազգակցական կապ ունեն Նուբարյանների հետ։ Մելիք Փարսադան Ան քրոջը կնության էր տվել Նուբար Շիկահողցուն։ Այդ առիթով բեղցիները մինչ օրս պատմում են, որ իրենց գյուղի գեղեցկուհուն առնելու համար Նուբարը ընդունել էր կնոջ ազգանունը վերցնելու նախապայմանը։ Բայց թերևս սրանք միայն ժողովրդական զրույցներ են և պատմականորեն ապացուցված չեն։ Բեխի պես հարուստ անցյալ ունեցող գյուղի պատմությունը ներկայացնելը դյուրին առաջադրանք չէր, ուստի դիմեցինք մասնագետների օգնությանը։ Եվ օգտվելով առիթից մեր ստեղծագործական խմբի անունից շնորհակալություն ենք հայտնում Ռոբերտ Գրիգորյանին, Աստղիկ Հակոբյանին, Բեխի թաղային լիազոր Ռաֆիկ Հայրապետյանին, ինչպես նաև Կապանի երկրագիտական թանգարանի տնօրեն Գրիշա Սմբատյանին։ Վերջինս զրույցի ընթացքում ներկայացրեց Բեխի անցյալի այնպիսի տվյալներ, որոնք թեպետ քչերին են հայտնի, բայց ուշագրավ և անչափ կարևոր են։ Ի տարբերություն հարևան գյուղերի, ինչպիսին օրինակ Բաղաբուրջն է, Բեխի տարածքից հնագիտական արժեքներ, եթե հայտնաբերվել են, ապա միևնույն է, Կապանի երկրագիտական թանգարանում դրանք չկան։ Որքան ինձ հայտնի է, հնագիտական արժեքներ Բեխի տարածքից չեն հայտնաբերվել։ Բայց ազգագրական բնույթի հրաշալի նյութեր կան, որոնցից մի քանիսը մենք ունենք Կապանի երկրագիտական թանգարանում։ Դրանք կնիքներ են, սափորներ են և նույնիսկ եթե գեղարվեստական արժեք էլ չունեն, ապա պատմական արժեք ունեցող պղնձե սափորներ են։ Ես կուզեի առանձնացնել մի գտածո։ Դա պղնձի սափորն է, որ առաջին անգամ ափսե սափոր, որ առաջին անգամ ես ներկայացնում եմ ձեզ։ Մինչև հիմա դա շատ հնամքով պահվում է մեր պահոցում։ Պղնձի այս ափսեն պատմական արժեք ունի։ Իրենից գեղարվեստական որևէ բան չի ներկայացնում, նրանցից լի են տները, հատկապես Խորհրդային Միության տապալումից հետո, կործանումից հետո, փլուզումից հետո, երբ Հայաստանում պղնձի տենդներ, այսպիսի ափսեներ շատ են տեղափոխվել հարևան հանրապետություն, մարդիկ հարստացան չէ՞ պղնձի ափսեներով, բայց փառք Աստծո, գոհ ենք, որ այս հրաշալի ափսեն փրկվել է։ Ընդամենը մի գրության պատճառով է հրաշալի, նրա վրա խնամքով, գաղտնագրով արձանագրված է ծատուր կամ աստծատուր։ Սա Մելիք Փարսադանյաների հավանաբար գանձերից մեկն է, իսկ ծատուրը վերաբերում է նախա Դավիթ Բեկյան շրջանին 1667-80-ական թվականներին, որովհետև զուգահեռ գտնվել է նաև այնպիսի նյութեր, որոնք թվագրված են եղել, ինչպես օրինակ Սուրբ Մինաս եկեղեցու, խոսքը Հալիձորի մասին է, Սուրբ Մինաս եկեղեցու սպասքերից մեկը,
Lurch khoheri tegik e talis ais apsen. Mes haytni e vor David Beki hayran. Yegele Melik Parsadanyan tsature, kamas tsature, o mahmedakanutyun e entonel yev mahmedakanutyun entonelut heto dartsel e Alaverdi. Մնացած պատմությունը քաջ հայտնի է եւ վեպերից եւ ժողովրդական ավանդազրույցներից եւ Լալայանից, Ստեփան Լիսիցյանից, դա մի կողմ, բայց սա մեկ եւս լրացուցիչ, գուցե լրացնող փաստ է, որ ցույց է տալիս, որ իսկապես մելիքական այդ տոհմից ծագում է Դավիթ Բեկը, որ Դավիթ Բեկի հայրը, ուրիշ ով կարող է լինել ծատուր, որևէ ռամիկ գյուղացի չէր կարող այսպեսի ապսե ունենալ ու այսպես գեղեցիկ դրվագել. Սա նաև մեկ հրաշալի գեղեցիկ փաստ է հարևան մեր հարևան գորիսցիներին ցույց տալու, որ Դավիթ Բեկի շինուհայրյան, շնհերյան, այսպես ասած, ծագումը պարզապես առասպել է հորինված գորիսցիների կողմից։ Մեկ գեղեցիկ փաստ է։ Նրանք չեն կարող շինուհայրի տարածքից որևէ նյութական այսպիսի ապացույց մեջտեղ բերել։ Այսինքն, սկսած Խիկար Բարսեղյանից, ավարտած վերջին Գորիսյան ներկայացուցիչներով, ինձ թվում է առիթ է, ասում եմ, որովհետև Դավիթ Բեկը ի վերջո ունի բեխի ծագում, առիթ է ասելու, որ ուղղակի վերջակի դնելի է այդ առասպելին։ Այս մասին տեղեկություն է թողել նաև Ստեփան Լիսիցյանը, նշելով, որ Դավիթ Բեկը եղել է Մելիք Փարսադանի հորեղբոր, Աստատուրի որդին, մայրը Թբիլիսիից էր։ Փոքրիկ Դավիթին Թբիլիսի են տանում քեռիները։ Ռաֆու Դավիթ Բեկ պատմավեպում հեղինակը իրադարձություններին գեղարվեստական բնույթ հաղորդելու նպատակով անհնազանդ պատանուն ներկայացրել է որպես տաթևցի։ Բայց ինչպես տեսնում եք, գիտությունն ու գեղարվեստը երկու տարբեր բևեռներ են, որոնք չարժեն նույնացնել։ 1726 թվականին Բեխ գյուղը գրավել են Օսմանյան թուրքերը, բայց Դավիթ Բեկը վերագրավել է այն և ինքն էլ հանգրվանել Հալիձորում, բերդը դարձնելով Սյունիքի ազգային ազատագրական պայքարի գլխավոր ամրոցը։ Հալիձորը համարվում էր նաև Սյունիքի հայկական իշխանության կենտրոնը։ Հետագայում Հալիձորում հայտնաբերվել են հանքավայրեր, որոնք սկսել են շահագործել Մելիք Փարսադանյանները։ Հալիձորում ունեցել են մի փոքր տնայնագործականից ավելի, մի փոքր ավելի տնայնագործական, չեմ կարող ասել, ձուլարան, Պղինձեն ձուլեր, եւ այդ ձուլարանում ունեցել են նաեւ արհեստանոց, Պղինձե ամաներ, ապսեներ, սպասքեն պատրաստել։ Մենք չենք կարող ժխտել, որ այս սպասքը նույնիսկ տեղական արտադրության է, մանավանդ Պղինձի որակը լավն է եւ որքան հայտնի է Ղափանի Պղինձը, բավական որակյալ Պղինձ է, դրա համար են, չէ՞, բոլոր կողմերից բոլորը շտապում են, սիրում են Ղափանի Պղինձը, գրեթե ոսկու գույն ունի եւ ոսկու հետ շփոթում են հանքարդյունաբերողները, սա իմ միջայլով, չէ՞։ Բեղցիների հետ կապված մի բան կա։ Մեզ չեն կարող ժխտել, որ հույները մեզ սովորեցրին շատ բան, բայց նաեւ հույների եւ հայերի մեջ հակասություն առաջացավ։ Մի քիչ Մելիք Փարսադանյանները դժվար ընդունեցին հույների գալուստը, իսկ հույները նոր մեթոդներ կիրառեցին, այդ բյուզանդական ժամանակներից եկած երևի բաներ։ Առաջին անգամ Ղափանում հույները հրահարեցին հայերին եւ թուրքերին միմյանց դեմ, եւ առաջին ընդհարումները եղան հույների հրահարմամբ։ Այսինքն, արդեն 19-րդ դարի կեսերից պայքար էր գնում հանքերին տիրանալու համար։ Օբյեկտիվ լինելու համար հարկ է ասել, որ Մելիք Փարսադանյանների մեջ եղել են այնպիսի անհատներ, ում հատուկ է եղել շրջվածությունը եւ եղածից ավելին կուտակելու հակումը։ Նման մի կերպարի հանդիպում ենք ազգային ազատամարտիկ դաշնակցական գործիչ Հովանես Պարոնյանի, ով ավելի հայտնի էր որպես Յապոն Սակո, թողած հուշերում։ Դեպքը 1905-1906 թվականների հայ-թաթարական բախումների ժամանակ էր,
երբ զինական ֆոնդ ստեղծելու համար Յապոնը Կարսի կոմիտեի որոշմամբ ուղևորվեց Կապան։ Երբ որ Յապոնը գալիս է Կապան, հրավիրում է շրջակա գյուղերի, այսինքն բոլոր գյուղերի Կապանի, բոլոր գյուղերի ներկայացուցիչների խորհրդակցություն։ Բնական է պետք է հրավիրեր ունևորներին։ Յապոնը դժգոհում է բեղցիներից։ Հրավիրված էր մեծահարուստ Խոսրով Մելիք Փարսադանյանը։ Փորձել եմ իմանալ, պարզել, չի հաջողվել, դուք փորձեք, գուցե ձեզ հաջողվի, թե ով էր։ Ամենայն դեպս ունևորներից մեկն էր, որը հրաժարվեց գումար տալ, բայց մեզ քաջ հայտնի է, պատմությանը քաջ հայտնի է, բեղցիները են կարող են վկայել, որ այդ ժամանակ բեղցիները լավ էլ հարուստ էին և նույնիսկ ոսկու աշարներ ունեին։ Յապոնն ասում է, որ Խոսրով Մելիք Փարսադանյանը քիչ մնաց պատրի օձիքը և ասաց, որ ինքը մի կոպեկ անգամ, մի գրոշ անգամ չունի, շատ դժգոհ է բեղսի այդ Մելիքի, այդ բեկի վերաբերմունքից։ Պատմության այս սպիտակ էջը չի կարող ստվեր ձգել բոլոր Մելիք Փարսադանյանների բարի համբավի ու փառքի վրա։ Ինչպես ասում է ժողովրդական առածը, գյուղ չկա, որ շուն չլինի։ Առավել ևս, որ Մելիքական այս տոհմը տվել է Խոսրով բեկին լրիվ հակասական կերպարներ։ Որպես ապացույց, այժմ ներկայացնենք հայ-թաթարական բախումների ավարտից հետո կատարված մեկ հետաքրքրաշարժ դեպք։ 1905-6 թվականի հայ-թաթարական բախումները ավարտելուց հետո, երբ ցարական իշխանությունները պատժում էին գյուղացիներին, գյուղերին, և հայ, և թուրք, այդպես հավասարության նշան էին դրել, մեղավոր անմեղ գրեթե բոլորին պատժում էին, ենթարկում էին էքզեկուցիայի, օրինակ բեխը վճարել է 425 ռուբլի տուգանք, այդ 425 ռուբլին բավական մեծ գումար է, գյուղացիներից հավաքեցին, մուծեցին, բայց մի հրաշալի զրույց է պահպանված, որ մեզ հասցրել է բեղ գյուղացի պատվական Հայրապետյանը, ես աղբյուրը ինքն է պատմել, պատմական իրականություն է, ուրեմն նախ հաջողվեց պարզել, թե ով էր այդ ժամանակ Կապանի գյուղերը ռմբակոծում, դա գեներալ Բաուերն էր, սեպտեմբերին արդեն խաղաղություն էր հաստատվել, օգոստոսին ջարդերը, մարդիկ արդեն հասկացել էին, որ իրար կոտորվելով չի, բացի դա արդեն ցարիզմին էլ պետք չէր, որ այդպես երկարբարակ մարդկանց լարի իրար դեմ, հեղափոխությունը Ռուսաստանում պարտություն էր կրում։ Գեներալ Բաուերը, երբ գյուղերը ռմբակոծում էր, օրինակ թուրք հայ գյուղերը լավ ռմբակոծեց, օրինակ Արծվանիկը ռմբակոծվել է, ասենք, կամ Զեյվան ռմբակոծվել է, հրանոտների ձայնի սարսափը ավելին էր, քան հրանոտների ավերածությունները, դե դրանք լեռնային հրանոտներ էին, ձիերի ջոյիների վրա քարշ էին տալիս։ Լուրը ասում է, որ բեխը ևս պետք է հրետակոծվի կամ ռմբակոծվի։ Բեխում էր հարություն Մելիք Փարսադանյանը, տեսեք, ի տարբերություն Խոսրով Մելիք Փարսադանյանի հարությունը իր մոտ է կանչում բեղցիներին, հետաքրքիր ժողովրդական պատմական հենքով զրույց է, և ասում է, բա մենք ոնց ենք թողնելու, որ բեխը ռմբակոծի, բա ինչ անենք, ասում է, կազակներին հնարավոր չի ոսկի տված, ասում են, չէ, ոնց կարելի է կազակների հրամանատարներին, նրանք շատ խիստ են, ասում է, այդ կազակները ինչ են հագել, օրինակ շալվար ունեն իրենց հագնելին, ասում է, բա ոնց, շալվար ունեն, ինքն էլ կարմիր գույնի, իսկ այդ շալվարի վրա գրպաններ կան, այո, գրպաններ կան, իհարկե գրպաններ կան, ասում է, եթե գրպաններ կան, ուրեմն հաստատ կաշխարքը վերցնելու են, և ոսկին իսկապես փոխում է կազակների հրամանատարության, ինչպես ինքն էր ասում, կամանդիրն էլ ունի, այդպես շալվար հագած, հա, դե ուրեմն վերցնելու են, և ոսկին, ես չեմ կարող ասել, այդ ոսկին Բաուերին են տվել, թե ում են տվել, համենայնդեպս կազակական հրամանատարությանը, և հրանոտները ուղվում են բեխի վրա ցուցադրական, որպեսզի հարևան գյուղերը, հատկապես թուրք գյուղերը չասեն, որ տարբերություն են դրել,
ու կրակում են անտառի վրա, բայց ոչ գյուղի։ Այսինքն բեխը անեզակի գյուղերից է Զանգեզուրի, որ հայ-թաթարական բախումների ընթացքում երբեք չտուժեց։ Այդ և հետագա տարիներին բեխը ծնել է հայ ազգային ազատագրական պայքարի հիանալի մարտիկներ և հայրենանվեր մարդու կատարյալ մարմնավորումներ։ Իդեմս Դավիթ Մելիք Փարսադանյանի և Ստեմելի Ստեփան Մելիք Փարսադանյանի։ Եվ նրանց թվում Ստեմելին։ Հավանաբար լավագույնը Ստեմելն է։ Ստեմելը երկար ժամանակ մնացել է անհայտության մեջ, որովհետև նա հայրենական մեծ պատերազմի ռազմագերի էր, անցել էր համակենտրոնացման ճամբար։ Ստեմելը Ստեփան Մելիք Փարսադանյան, Ղազարի հայրը Ղազարն էր, Ղազար Մելիք Փարսադանյանը, ծնվել 1888-ի ապրիլին, ապրիլի 1-ին, Բեխ գյուղում։ Երեխա ժամանակվանից նույնիսկ երևացել է, որ նա արտակարգ ընդունակությունների տեր է։ Նրա մասին որոշակի նյութեր տպագրվել են Հարություն Մինասյանի 111 բռնատատված բժիշկներ գրքում։ Այնտեղ նույնիսկ կան բոլոր այն աղբյուրները, որոնցից օգտվել է հեղինակը, բայց հիմնական աղբյուրները հարազատների վկայություններն են, ձայնագրություններն են, որոշ փաստաթղթեր։ Դրանք պահվում են հայտնի բժիշկ, հոգեբույժ Հարություն Մինասյանի անձնական արխիվում։ Ստեմելը կրթություն է ստացել գյուղում նախնական, հետո ինքը ներկայացնում է, Ղափանում ստացել է միջնակարգ կրթություն։ Ղափան այդ ժամանակ Ղափանը այդ հնարավորությունը չուներ։ Բոլոր եզրակացությունները կարող են տանել մի բանի, նա կարող էր կրթություն ստանալ միայն Արծվանիքի պետական դպրոցում։ Նույնիսկ այդ տարիներին, արդեն պատանի մի փոքր ավելի մեծ տարիքում, երիտասարդ տարիքում նա արդեն սկսեց թղթակցել ժամանակի մամուլին, օրինակ Թիֆլիսում արդեն տպագրում էին նրա նյութերը Թիֆլիսի աշխատանքում։ Լինելով արտակարգ ընդունակությունների տեր, տեղափոխվում է Կիև։ Կիևում ընդունվում է կայսերական Սուրբ Վլադիմիրի անվան կայսերական ակադեմիայի բժշկական ֆակուլտետ և դառնում է ժամանակի հայտնի լավագույն ատամնաբույժներից մեկը։ Տեղափոխվում է Ղարաբաղ, Շուշիում ատամնաբուժություն է արել, դե գիտեք, եթե ատամնաբույժ էր այն ժամանակներում, ուրեմն նաև բժշկական լուրջ գիտելիքների էր տիրապետում, հետո տեղափոխվում է Գորիս, Գավառական կենտրոն Գորիս քաղաքում, նա արդեն հայտնի ատամնաբույժ էր։ Միանգամից ասենք, Ստեմելը թղթակցում էր ժամանակի Գավառին, Գավառ թերթին, մի շարք այլ թերթերի ամսագրերի, իսկ 1918-21 թվականին վճռական դեր է ունեցել Զանգեզուրի գոյամարտի և կազմակերպման և ընթացող մարտերի, ինչպես նաև ժամանակի քաղաքական կուսակցությունների միջև պայքարի գործում։ Իր զրույցում պատմաբանը նշեց, որ բոլոր այս անհատականությունների անձնվիրությունն ու կորովը արտահայտված է եղել դեռ երիտասարդ տարիքում։ Բեղցիները փոքրուց են իմացել հայրենիքի սրբազանդերը և հանուն վերջինիս ազատության դիմել աննկարագրելի քայլերի։ 1906 թվական հայ-թաթարական բախումների շրջանում դաշնակցության ահաբեկիչները լուրջ գործողություններ էին, ահաբեկություններ էին կատարում բոլոր նրանց հանդեպ, ովքեր հայ ժողովրդի դահիճներն էին, դրանցից մեկը Վերինձորի, ասում են Վերինձորի չարիկ, Հաջբեկ Մելիք Շաֆրիևն էր, ով Եվրոպաներում կրթություն էր ստացել, բայց տանել չէր կարող հայերի ներկայությունը, նույնիսկ հարևանությունը։ Դաշնակցության կոմիտեի որոշմամբ պետոն, երիտասարդ ահաբեկիչ, ֆիդայ, հայդուկ, պետոն հավանաբար կարսեցին։ Մտադրվում է գնդակահարել Հաջբեկին։ Պետոն տեղացի չէր, նրա ընկերները տեղացի չէին։ Դիմում են շատերի, ցույց տալ են ճանապարհը, որով պիտի անցնի, բայց մարդիկ խուսափում էին, վախենալով թուրքերի վրեժխնդրությունից, հետագա վրիժառությունից։ Լինում է Բեխում։ Այստեղ այդ գեղեցիկ պարտականությունը իրենց վրա են վերցնում երկու
14-15 տարեկան պատանիներ, Սուրեն եւ Լևոն Միքայելյանները, որքան գիտեմ Միքայելյանները, նրանք պետոին եւ իր տղաներին տանում են Բերթամիջի աղբյուրի մոտ, այդ Գանձասար ճամբարից ներքև, այդ ճանապարհի այն հատվածը, այն արահետը, որով պիտի անցներ Հաջիբեկը, նա գալիս էր Զանգիլանի կողմերից, եւ մնացածը արդեն իհարկե այլ խոսակցության թեմա է, եւ այս պատանիների անձնվել գործողությունների, նրանց նվիրվածության շնորհիվ դաշնակցականները այստեղ գնդակահարում են Պապանցիների ոխերին թշնամի Հաջիբեկ Մելիք Շաֆրիևին, եւ այս պատմության մանրամասները նույնիսկ այս լավ տղաների միջոցով հասել են մեզ։ Ահա այն ամենը, ինչ կարողացանք վերհանել Բեխի պատմության հայտի եւ անհայտ էջերից եւ ներկայացնել ձեր դատին։ Այժմ ժամանակն է անդրադառնալու բնակավայրի ապունքներին։ Եթե փորձենք գտնել Բեխի պատմության սկիզբը, փնտրտուքի ճանապարհին դարերը կվերածվեն հազարամյակների եւ դրանց սահմանագծին շատ հեշտ է մոլորվել։ Տեղանունների բառարանը հայտնում է, որ առաջին անգամ Բեխը հիշատակվել է 871 թվականին Բաղկ գավառի Արաքս գյուղի հետ փոխանակելու առնչությամբ։ Գյուղի մասին հիշատակություններ են թողել Ստեփանոս Օրբելյանն ու Երվանդ Լալայանը։ Բայց բեղցիները համոզված են, որ իրենց ծննդավայրի կյանքի արմատներն ավելի խորն են։ Գյուղի որոշ տեղանուններ բնորոշ են արևապաշտության ժամանակներին։ Ինքը Բեխ բառը հնագույն ուտիերեն լեզվից թարգմանվում է որպես արև։ Բայց գյուղանունը կարելի է կապել նաև Բաղկ գավառի անվան ձևափոխված տարբերակի հետ։ Կամ մեկ այլ կարծիք։ Ըստ որի գյուղանունն առաջացել է շրջակա անտառներում բոխի ծառի առատության պատճառով։ Վերադառնալով ծագումնաբանությանը նշենք, որ վարկածներից մեկի համաձայն գյուղի տարածքը բնակեցված է եղել դեռևս նախաքրիստոնեական ժամանակահատվածում։ Բեխի անապատի վանական համալիրում առկա են հեթանոսական պաշտամունքի մանր առարկաներ, որը թույլ է տալիս ենթադրել, որ նախքան եկեղեցու կառուցումը այս տարածքում հնարավոր է նախաքրիստոնեական կրոնական շինություն եղած լինի։ Վանական համալիրը հայտնի է նաև Արիստակեսի անապատ և Տանձապարախի եկեղեցի անուններով։ Իսկ տեղի ժողովրդի խոսակցականում անապատ բառի «ան» սղվում է և հնչում «նապատ»։ Նապատը գտնվում է թաղամասից 4 կիլոմետր հարավ արևելք, բարձր լեռնալանջին, անտառի գրկում։ Հանդիսացել է Սյունիքի վաղագույն, հավանաբար 7-րդ դարի մենաստաններից մեկը։ Բայց ձմռան ամիսներին այնտեղ հասնելը մեծ ջանքեր է պահանջում և վտանգավոր է։ Այդ իսկ պատճառով, խոստանալով Տանձապարախի եկեղեցուն անդրադառնալ մոտ ապագայում, այսօր փորձենք սահմանափակվել Բեխի ներսում եղած հրաշալիքներով, որոնք իդեպ սակավ չեն։ Վաղ միջնադարում գրեթե նույն ժամանակահատվածում բնակավայրում կառուցվել է 3 մատուռ, դրանցից միայն մեկն է հասել մեր օրեր։ Այն կառուցված էր Բեխի գերեզմանոցում։ Այս եկեղեցու մասին շատ քիչ տեղեկություն կա, նույնիսկ մեծ պատմաբանների մոտ չի հայտնաբերված այս եկեղեցու մասին շատ տեղեկություններ։ Բերնեբերան փոխանցված որոշ տեղեկություններից պարզվում է, որ այս եկեղեցին եղել է մատուր, ոչ թե եկեղեցի, այլ մատուր է եղել, ծառայել է միայն գերեզմանատանը, այսինքն գիտեք, որ նախկինում կար, հիմա էլ տեղ կա այնպիսի ադատ, որ մահացողին բերում են եկեղեցի, առավոտ տանում են թաղման և այլ, շատ հավանականապահվում էր այս եկեղեցում, բայց պարզ երևում է, որ երկու ռոտոնդո է եղել, որը հետագայում կամ փլուզվել է, կամ կոլխոզի ժամանակ հանել են, որ վերևի ծակով հարդը լցրել են, որպես մարակ էր օգտագործվում, որ հարդը լցրել են այդ մեջը։ Խորհրդային ժամանակահատվածում մատուռը դադարեց ըստ նշանակության ծառայել։ Կոմունիստական հասարակարգը ավելի հարմար գտավ մատուռը նախ որպես հացահատիկի անբար, իսկ հետո անասնագոմ օգտագործելը։ Անշուշտ այդ շրջանում հավատատեղը սաստիկ ավիրվեց։ Այսօր էլ կառույցի հանդեպ խնամքը բացակայում է։ Բավականին վտանգված է եկեղեցին, քանի որ ջրերը արդեն թափանցում են, իզոլացիա չկա, վերևից գրիշը չկա, և այն երկու ծակերը, որ տեսանք վերևից, անցքերը այդ ռոտոնդայի, անդրեից էլ ջուրը լցվում, մի քանի ճակ ճեղք կա, և կամարի սեպակարերը ընկած են, թափված են, փլուզման եզրին է։ Եղել է այստեղ Գիգին Աստղիկը, նայել է, տեսել է և մտցրել է իր ցուցակի մեջ, հետագայում
oreve mi pare norocoh, oreve mi pare te smart, este hanzanarni sponsorucunani, am paiman sa vera norocheng. Arajum, zbavațeng, napati vera norocumov. Հուսանք, որ մատուրն էլ մի օր կվերականգնվի, այլապես շատ շուտով բեխը կկորցնի մեծ հարստություն իր պատմության մի մասնիկը։ Ինչպես նշեցինք, մատուրի շրջակայքում բնակավայրի գերեզմանոցն է, որտեղ պահպանվել են բազմաթիվ անտիկ տապանաքարեր։ Դրանց տվերում աճում են նարգիզներ։ Այս ծաղիկները ցրտադիմացկուն են և արեքակի առաջին շողերի հետ ձյամիջից բարձրացնում են իրենց գլխիկները, ու մեր տարածաշրջանի բնակիչները հաճախ դրանք շփոթում են ծնծաղկի հետ։ Շատերը, բայց ոչ երբեք բեղցիկ։ Այստեղ նարգիզը համարվում է գյուղի խորհրդանիշներից մեկը, և տեղացիները հավատացնում են, որ ի սկզբանե նարգիզները աճել են միայն գյուղի և Հալիձորի բերդի շրջակայքում, որտեղից էլ տարածվել են ողջ գավառով։ Ավանդազրույցը պատմում է, որ նարգիզների առաջին ծիլերը բեղ են բերվել հենց նարգիզլույից, այսինքն Շուշանների դաշտից, որտեղ ընկավ Թորոս իշխանը։ Ասում են, որ Թորոսի զորքում եղած բեղցի զինվորների շիրիմները ծննդավայր տեղափոխելիս զինակիցները դաշտից բերել են նաև նարգիզներ, որոնք տնկել են տապանաքարերի կողքին։ Լեգենդ է սա, թե գեղեցիկ իրականություն դժվար է ասել։ Կարևորն այն է, որ տեղացիները ասքին հավատում են ի սրտե, և գյուղում հենց նարգիզներն են ավետում գարնան մոտենալը։